Привет. Привет. Ինչ տունդ մանես խմում։ Դու հենց հիմա նարեի հետ նստած լավ ժամանակ ես անցկացնում։ Ես ակնոց դին չա աղել։ Չարդվելա։ Երևի Հայոց լեզվի դասատուր ես ատալանել ընգերս։ Դուք էլ երևի անճաշակ բարիքների խանութը գա ատալանել ապեր։ Էդգար։ Էդգար։ Նայ նախորոք եմ ասում, եթե իմ ու Նարեի մոտ ամեն ինչ ստացվեց, հարսանիքի քավրը դու ես լինում։ Սրտի վալետ, կիրակի օրը, Armenia Premium-ի եթերում։